մապիտի կատարենք հոգնածության կարգ, որ ընթացքում պիտի աղոթենք մեր շատ սիրելի Սիլվա Տաբուտիկյանի հոգու հանգստության համար։ Օրգնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, հայր մեր, որ երկինքս ես, Սուրբ եւ Մնաց, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկի աս մեզի չարե, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք Աբիտյանս, ամեն։ Եւ փառք հոր եւ օրքո եւ օգուն սրբո, այժմ եւ միշտ եւ Աբիտյանս, Աբիտենից, ամեն։ Գտաթե Արվել իր շիրունի առջև եւ շնորհակալություն հայտնել Տիրոջը, որ մենք հասանք այս անգրվանին եւ կհամարձակվեմ ուրիշ ինչ կա երկնքի տակ, այնտեղ ես դու աչքդ բացել, հասակ առել, փարթամացել, այնտեղ է քեզ մայրը տանկում, սերում ուրաս պահած հոգում, օրոր ասել, գիշեր նիկում, հայրերի դե պարգևեք ես, դաշտուլերներ արևակես, ծար ու ծաղկում սիրունատես, ջուր ու ջրվեժ բազմահանդես, ու նայեք ես սիրող մորպես, պահել, պայել ու պայպայել, իր արևը գլխիտ վարել, իր աստները ճակտիտ շարել, կարում վրել ոտքերի տակ, ամար բերել մեղրավտակ, նուր ու խաղով, հաց ու գինի, նայեք գիրն իմ հայրենի, ջուրը անուշ, հողը անուշ, կարմիր արև, շողը անուշ, արտերը ծով, դաշտերը ծով, լեռները վեր, արծիվը տեր, հայրենիքից անուշ ու թանկ, ուրիշ ինչ կա երկնքի տակ։ Հայոց հող, լայն աշխարում, քո գրկի մեջ ապրեմ թող, դու ժայռակուռ մի ամրոց ես հնավանդ,